Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, կարող եմ ինչ-որ բաներում կրկնվեմ, բայց պետք է ասեմ։ Տեսեք, այն հարգարժան տիկին փոխնախարարը ինքը իր ելույթում ասեց, որ հետ պատերազմական շրջան է։ Եվ եթե հետ պատերազմական շրջան է, ռազմական դրությունը որը սա։ Լավ, եթե մենք ուզում ենք պահել, բայց մենք ինչ ենք դրանով տալիս մեզ։ Այդ ռազմական դրության ընթացքում մեր երկրի ղեկավարությունը եւ զինված ուժերի գերագույն ինքնահռչակ հրամանատարը ի՞նչ է մտածում ես մեր դիերի հետ վերադարձի, մեր դերիների, այդ ռազմական դրությունը տենց ընդհանրը ձևական պահպանելով, սահմանափակումներ մցնելով մարդկանց տեղաշարժի իրավունքի, որոշակի տնտեսական գործունեության, ի՞նչ ենք մենք սրանով շահում, էլի ես մի հատ ուզեմ հասկանամ։ Եթե մեկը կգա ստեղ կհամոզի, որ ռազմական դրությունը շարունակելով մենք որևէ բանով օգուտ ենք տալիս Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, մենք համաձայն ենք դրան։ Բայց որևէ հիմնավորում ստեղ չի հնչել։ Եվ եթե դուք խնդրում եմ ուշադիր լինեք, այնտեղ ասում եմ բացառապես Հայաստանի Հանրապետության անվտանգությանը սպառնացող դեպքերում, այտենց որ լինի, ուրեմն կարող եք այժմ եւ միշտ Հավիտյանս Հավիտենից հայտարարել ռազմական դրություն, որովհետեւ Հայաստանի Հանրապետության անվտանգությանը միշտ էլ սպառնալիք կա։ Եթե մենք Թուրքիայի հետ ունենք սահման, առավելևս այս շատ վատ եմ ասում, ցավոք սրտի, բայց պարտված կարգավիճակում մենք միշտ էլ դե եկեք ուրեմն այդ ռազմական դրությունը այտենց սահմանենք որպես ընդհանուր կանոն եւ գնանք առաջ։ Հետո այդ մարդիկ եկել են, չեն կարողանում վերադառնալ իրանց ընտանիքներ, ազատ տեղաշարժի իրավունքը խախտվածա, չի ապահովվում։ Ինչ անենք, այդ մարդկանց մենք ո՞նց օգնենք։ Թե չէ այտենց, եւ գիտեք ինչ, այս ամբյոնը հեքիաթ պատմելու տեղ չի, չեմ ուզում վիրավորել որևէ մեկին անձնավորված, բայց սա հեքիաթ պատմելու տեղ չի, բոլորս էլ հասկանում ենք, որ ռազմական դրության երկարաձգումը, սա իշխանության կյանքը երկարաձգելու հնարքա, եւ դրա համար էլ մենք պայքարում ենք այդ հնարքը շարքից հանելու ուղղությամբ։ Հա, չմոռանամ ասեմ, Նիկոլ Փաշինյան, հրաժարական տուր, ժամանակն է։